Շնորհակալություն, պարոն Պապիկյան, ես ճիշտ գիտեմ, որ հիմա ներկայումս կա կարգ, որը որ գործում է, երբ որ 6 ամիս անց զինծառայողը կարող է 3 տարվա պայմանագիր կնքել, հիմա ճիշտ եմ հասկանում, որ փաստացի մենք դա փոխարինում ենք 5 տարով, և դրան ավելանում է բացի ժամկետից նաև 5 միլիոն գումարը, երբ որ ծառայությունը ավարտելու է, և նաև ճիշտ եմ հասկացել, հա, այլ արտոնությունն էլ հետը, ճիշտ եմ հասկացել, որ այս 3 տարվա պայմանագիրը մինչես պահը մենք ունենք 2 զինծառայող, հիմա հարցս հետևյալն է, եթե ներկայիս գործող կարգով 3 տարվա կարգով մենք ունենք 2 զինծառայող, որոնք որ այդ պայմանագիրը կնքել են պաշտպանության նախարարության հետ, մեր երաշխիքը որտեղ է, որ հիմա այս 5 տարի դարձնելով և գումար տրամադրելով վերջում 5 միլիոն, մենք ունենալու ենք այդ գրավչության տեսանկյունից ավելի շատ մարդ գալու կնքի, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Գաբրելյան, խնդիրը հետևյալում է, որ ես եմ ծրագիրը, ինքը չի ենթադրում ամբողջությամբ պայմանագրային զինծառայողի արտոնություններից օգտվել, տվյալ քաղաքացին շարունակում է ծառայել իր զորամասում, պարզապես ծառայում է 3 տարի, ունի արձակուրդ, ունի 5 միլիոն դրամ ստանալու արտոնություն, որը պետք է օգտագործի 3 ուղություններով, և նաև գումարային որոշակի վճար, որի թիվ այս պահին պատրաստ չեմ հնչեցնել, բայց մեր ծրագրով, ներկա առաջարկող ծրագրով, այդ օրվանից, երբ պայմանագիրը կստորագրվի զինծառայողի հետ, ժամկետային զինծառայողը դառնում է պայմանագրային զինծառայող ու օգտվում է բոլոր պայմանագրայինների իրավունքից, ավելին հնարավորություն է ստանում մասնակցելու ատեստավորման ծրագրին ոչ վաղ քան 3 ամիս և ոչ ուշ քան 4 ամիս ժամանակահատվածում, և քննությունը հանձնելուն պես նրա համար հաշվարկվում է նաև վերջին 3 ամսվա հավելավճարի գումարի չափը, այսինքն 5 տարի տվյալ զինծառայողը ամբողջությամբ օգտվում է բոլոր այն հնարավորություններից, որ ունեն պայմանագրային զինծառայողները, այսինքն անհրաժեշտության դեպքում ժամը 3-ից հետո վերադառնում է տուն, զբաղվում է իր առօրյայով, առավոտյան գալիս է աշխատանքի, և այդպես շարունակ, այսինքն կապված է դա, որտեղ է ծառայում, ինչ հանձնարարություն է կատարում, այսինքն օգտվելու է բոլոր հնարավորություններից և կատարելու է բոլոր պարտականությունները, որ դրված են պայմանագրային զինծառայողի վրա։ Ճիշտ եմ հասկանում, որ այդ թվում իր հաստիքից բխող աշխատավարձը նաև։ Իր հաստիքից բխող աշխատավարձը ամբողջությամբ, այսինքն այն ինչ մենք նախորդ նիստին քննարկում էինք, որ պայմանագրայինը ատեստացիա անցնելուց հետո բացի այն աշխատավարձը, որ սահմանված է հաստիքով, կստանա նաև կրկնակի անգամ ավելի հավելավճար, այսինքն կրկնապատկվի աշխատավարձը, նույն արտոնությունից օգտվելու է տվյալ զինծառայողը, դիցուք 18 ամյա երիտասարդը 6 ամիս ծառայելուց հետո կարող է դառնալ պայմանագրային զինծառայող և այդ օրվանից վաստակել առանց հարկերի շուրջ 316,000 դրամ աշխատավարձ, եթե ծառայությունը մարտական է, մարտական հերթապահություն կատարելու պարագայում ընդհուպ 380,000 դրամ աշխատավարձ, և դա 5 տարի շարունակ, վերջում էլ կստանա 5 միլիոն դրամ պատվովճար, դրանից հետո կարող է պայմանագիրը շարունակել, այդ գումարը իր գումարն է, կարող է տնօրինել ցանկացած ուղղությամբ հիպոտեկային վարկավորման, անձնական խնդիրների, ցանկալի է ամուսնանալու, ընտանիք կազմելու։